Ալիևը Հայաստանին սպառնացել է նոր պատերազմով, եթե Հայաստանը համարձակվի խոսել Արցախի կարգավիճակի մասին։ Ադրբեջանի նախագահը ասել է, որ այդ դեպքում իրենք կարգավիճակ կպահանջեն ժամանակին Սյունիքում ապրած ադրբեջանցիների համար։ Ցավոք Հայաստանի կառավարությունից բառեր ենք լսում այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին, ինչը բացարձակ անարդյունավետ է եւ վտանգավոր հենց Հայաստանի համար, որովհետեւ Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Կարգավիճակի որևէ հիշատակում կհանգեցնի նոր արճակատման։ Ալիևն ասել է, որ եղել է բանավոր պայմանավորվածություն, կարգավիճակի մասին խոսք չպետք է լինի։ Որոշակի բանավոր պայմանավորվածություն է եղել, որ ոչ ոք չի խոսի կարգավիճակի մասին։ Ցավոք դա տեղի ունենում եւ դա կարող է հանգեցնել լուրջ հետևանքների, որովհետեւ եթե Հայաստանը շարունակի կասկածի տակ դնել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Ադրբեջանն էլ հարցականի տակ կդնի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ալիևը հայտարարել է, որ Հայաստանի հետ խաղաղություն չի լինելու նաև այն դեպքում, եթե իրենք չստանան միջանցք դեպի Նախիջևան։ Եթե մենք չստանանք այդ մուտքը, դժվար կլինի խոսել խաղաղության մասին եւ Հայաստանի հետ նորմալ հարեւանություն հաստատելու ջանքերը կտապալվեն։ Ադրբեջանի նախագահը նորից ծաղրել է համանախագահներին ու ոգևորությամբ արձանագրել, որ ռուս-ուկրաինական պատերազմը խաթարել է Մինսկի խմբի աշխատանքը։ Մինսկի խմբի գործունեության կարիքը չկա, հակամարտությունը մենք լուծել ենք։ Բոլորը դա հասկանում են, հատկապես ռուս-ուկրաինական պատերազմից հետո ակնհայտ է, որ երեք համանախագահները չեն կարող միասին աշխատել, եւ մենք այդ ուղերձներն արդեն ստացել ենք, որ համանախագահների ինստիտուտը չի գործելու, այն անգործունակ է, վերակենդանացնելը անարդյունավետ։ Լավագույն լուծումը նրանց հրաժեշտ տալն է։ 30 տարին բավարար է, եկել է թոշակի գնալու ժամանակը։ Ալիևը նաև հայտարարել է, որ 1 տարվա ընթացքում հնարավոր է ստորագրվի Հայաստանի հետ խաղաղության պայմանագիրը։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։